Հայաստանում ԵՄ դիտորդական առաքելության անդամները նախորդին բարեկեցությունն իրականացրել Սյունիքի մարզի ներքին հանդում։ Առաքելության տարածած հաղորդագրությունում նշվում է, որ գնահատվել է Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին հումանիտար եւ անվտանգային իրավիճակը։ Նշենք, որ մայիսին ռուս սահմանապահները հերացան ներքին հանդից, որտեղ նրանք տեղակայվել էին 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի կառավարության նախաձեռնությամբ։ Մամուլում տեղեկություններ են տարածվել, որ Բաքվի բանտերում պահվող Լեռնային Ղարաբաղի նախկին պաշտոնյաների առողջական վիճակը կտրուկ վատացել է։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հայաստանյան գրասենյակի հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունին ֆակտրեյեմին փոխանցեց, որ Բաքվում պահվող հայերի տեսակցության բովանդակության հետ կապված որևէ բան ԿԽՄԿ-ն հանրային հարթակում մեկնաբանել չի կարող։ Վերջին անգամ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները Բաքվում պահվող հայերին, այդ թվում Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության ներկայացուցիչներին այցելել են հուլիսին։ Ներքին գործերի նախարարությունը լրացուցիչ ժամանակ է խնդրել ՄԻՊ-ից պատասխանելու Բաղրամյան-Դեմիրճյան հատվածում հունիսի 12-ին ցուցարարների ու ոստիկանության միջև բախումների ժամանակ զարյա 3 կիրառվել է թե ոչ։ Այս մասին լրագրողների հետ զեկուցում հայտնել է մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը։ Մեզանից լրացուցիչ ժամանակահատված են խնդրել ամբողջական տեղեկատվություն ներկայացնելու համար, որովհետև մեր ուղաց հարցերը չեն սահմանափակվել միայն հատուկ միջոցների կիրառման հետ կապված, ասել է նա։ Բախումների ընթացքում հիշեցնենք 100-ից ավելի մարդ է վիրավորվել, այդ թվում լրագրողներ եւ ոստիկաններ։ Էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոբյանի որդին Ամերիկայի Միացյալ Նահանգներում համասարան է ընդունվել, եւ Քերոբյանը ցանկանում է որդուն ուղեկցել ու վերադառնալ Հայաստան։ Հակակոռուպցիոն դատարանում նշանակված նիստում պաշտպանները միջնորդել են կամ վերացնել Քերոբյանի նկատմամբ ընտրված խափանման միջոցը, կամ թույլատրել 15 օրով բացակայել Հայաստանից, կամ փոխել նրա նկատմամբ ընտրված խափանման միջոց բացակայելու արգելքը եւ նրա նկատմամբ ավելի խիստ խափանման միջոց 2 միլիոն դրամ գրավ կիրառել։ Հանրային մեղադրող Գևորգ Սարգսյանը դիրքորոշումը հայտնել, որ Վահան Քերոբյանի նկատմամբ ընտրված խափանման միջոցը բացակայելու արգելքը պետք է պահպանվի։ Բարձր է հավանականությունը, որ Քերոբյանը կարող է մեկնել եւ չվերադառնալ։ Դատարանը մերժել է խափանման միջոցը փոխելու միջնորդությունը։ Հայաստանի քաղաքացիներին գենսաչափական անձնագրեր եւ նույնականացման քարտեր տրամադրելու ծրագրի մրցութային երկրորդ եւ վերջնական փուլի հարցերը կկարգավորվեն կառավարության այսօրվա ընդունած որոշմամբ։ Ներքին գործերի փոխնախարար Արփինե Սարգսյանի խոսքով այս կարգավորումը թույլ կտանտրել լավագույն ծառայություններ իրականացնող մատակարարին։ Նրա խոսքով առաջին փուլը հաղթահարած ու որակավորում ստացած 3 ընկերություններից պետք է ընտրվի 1-ը։ Դրանցից 2-ը գերմանական են, 1-ը ֆրանսիական։ Այս գործընթացը ԵՄ-ի հետ վիզաների ազատականացման գործընթացի տրամաբանության մեջ է։ Անվտանգության կանոններն ենք նախատեսում, որոնք կբավարարեն ամենաբարձր ստանդարտներին, ասել է փոխնախարարը։ Կուրսկի շրջանում արդեն երրորդ օրն է մարտերեն ընթանում։ Շրջանի ղեկավարի պաշտոնակատար Ալեքսեյ Սմիրնովն այսօր հայտնել է, որ հակաօթային պաշտպանության համակարգերը 7 հրթիռ եւ 6 անօթաչու թռչող սարք են խոցել։ Գիշերվա ընթացքում մի քանի անգամ հրթիռային հարձակման տագնապ է հայտարարվել։ Ռուսաստանի պաշտպանության նախարությունն իր հերթին պնդում է, որ օգոստոսի լույս 8-ի գիշերը եւ առավոտյան Կուրսկի շրջանում 6 ԱԹՍ եւ 5 հրթիռ է ոչնչացվել, եւս 14 անօթաչու թռչող սարք ըստ գերատեսչության խոցվել է Բելգորոդի շրջանում։ Պատերազմի ուսումնասիրության ամերիկյան ինստիտուտի վերջին զեկույցի համաձայն ուկրաինական զորքերը հնարավոր որը 10 կիլոմետր առաջ են եկել Կուրսկի շրջանի տարածք։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության մոտ կանգնած Ռիբար Տելեգրամյան ալիքն էլ հայտնում է, որ ուկրաինացի զինվորականները գրավել են Սուջայի արևմտյան հատվածը։ Իսրայելը սպառնում է անհամաչափ պատասխան տալ Լիբանանյան Հզբոլահի գործողություններին, եթե դրանց հետևանքով քաղաքացիական անձինք զոհվեն։ Իսրայելի կառավարության ներկայացուցիչներն այս մասին զգուշացրել են Վաշինգտոնին։ Մերձավոր Արևելքում իրավիճակը սրվել է Բեյրութում Հզբոլահի բարձրաստիճան հրամանատարի և Թեհրանում Պաղեստինյան Համասի առաջնորդի իսպանություններից հետո։